Միջազգային Հանրապետական Ինստիտուտը հրապարակել է հարցման արդյունքներ, ըստ որի ՀՀ նախագահ Արմեն Սարգսյանն ավելի շատ վստահություն է վայելում բնակչության շրջանում, քան վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հարցման արդյունքում Սարգսյանին վստահություն է հայտնել հարցվածների 81%-ը, իսկ անվստահություն 13%-ը։ Վստահության մակարդակով երկրորդ տեղում զինված ուժերն են, որոնց վստահում է հարցվածների 80%-ը, չի վստահում 15%-ը։ Փաշինյանին վստահություն է հայտնել հարցվածների 72%-ը, անվստահություն 24%-ը։ Չորրորդ տեղում հայ առաքելական եկեղեցին է, որին վստահում է հարցվածների 71%-ը, չի վստահում 23%-ը։ Նախորդ տարվա նոյեմբերին անցկացված հարցման համեմատ վարչապետի նկատմամբ վստահության մակարդակը նվազել է 13%-ով, իսկ նախագահինն աճել է 3%-ով։ Վստահության մակարդակի բարձրացման հարցում ամենամեծ առաջընթացը գրանցել է եկեղեցին 11%-ով, իսկ եկեղեցու նկատմամբ անվստահության մակարդակը նվազել է 14%-ով։ Քաղաքացիների շրջանում ամենաքիչ վստահությունը վայելում են դատարանները. 36%-ը վստահում է, 57%-ը չի վստահում։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը համապատասխանաբար 42% և 50%, ու քաղաքական կուսակցությունները համապատասխանաբար 44% և 47%։ Հատկանշական է, որ քաղաքական կուսակցությունները վստահության մակարդակի ցուցանիշով զիջել են տեղական հեղինակություններ կատեգորիային, որը վայելում է հարցվածների 48%-ի վստահությունը, միաժամանակ նրանց չի վստահում հարցվածների 44%-ը։ 2019 թվականի մայիսի 6-ից 31-ն անցկացված հարցմանը մասնակցել է 18 տարեկանից բարձր 1200 մարդ, ովքեր ունեն ձայնի իրավունք։